Ցեղասպանության գիտնականների միջազգային ասոցիացիան եւ այսօր ուզում եմ խոսել այն մասին, թե ցեղասպանության գիտնականները ինչ կարող են անել ցեղասպանության կանխարգելման հարցում նոր տեխնոլոգիաների դարաշրջանում եւ ինչ են նրանք արդեն անում։ Ցեղասպանության գիտնականները միշտ բազմաթիվ դիսցիպլիններով են աշխատում, պատմությունից մինչեւ գրականություն, մինչեւ պատմություն եւ սոցիոլոգիա, անթրոպոլոգիա։ Ես կարող եմ երևի 10 րոպե ծախսել թվարկելով բոլոր այդ ոլորտները, որ ցում ենք գործում ենք։ Սա հրաշալի հնարավորություն է տալիս բացահայտել, թե իսկապես տեխնոլոգիան ինչպես է ներգործում կամ օգնում ցեղասպանության զարգացման, այն բանից հետո ինչպես մենք հասկանում ենք, թե ինչպես է ցեղասպանությունը կատարվում, դա կարևոր գիտելիք է, որը մեզ հնարավորություն է ձեզ կանխարգելել եւ հասկանալ, թե ինչպես նարագույն տեխնոլոգիան այսօր օգնում է կանխարգելել ցեղասպանությունը։ 17 թվականին օրինակ միջազգային քրեական դատարանը սոցցանցերում տեղադրված տեսանյութերի հիման վրա Լիբիայի հրամանատար Ալ Վերֆալի ձերբակալման հրամանում իրոք մեծ դեր կատարեց մի հոդված, որը գրել էր Կարեն Նեյման, հետևեց, թե փորձեց հասկանալ, թե ինչպես են օրինակի համար սեռական բռնության փաստարկները թվագրում Կոնգոյում։ Amnesty International-ը օգտագործում է արբանյակներ լուսաբանելու համար մարդու դեմ վայրագությունների բացահայտումը եւ Դեֆրոն Շմիտը եւ Տելաս Մազուրին դիտարկել են զինված հակամարտությունների ժամանակ կամ դրանից հետո մարդկանց նույնականացման մարտահրավերները զանգվածային զոհերի դժվարին բարդ իրավիճակում, օրինակ օգտագործելով DNT-ի վրա հիմնված նույնականացումը մարդկանց, ասենք, ընդհանուր գերեզմանոցներում ինքնություն բացահայտելու համար։ Քրիստին Բերգթորան Սանդվիկը եւ Նաթանիել Ռայմոնդը քննարկում են օրինակի համար տեղեկատվական հաղորդակցման տեխնոլոգիաները էթիկական եւ պատասխանատու օգտագործման ուղեցույցների համար ապացույցներ հավաքելու նպատակով։ 21 թվականին մեր կոնֆերանսում հիմնական խոսնակներից մեկը Ալեքսա Քյոնիկն էր, Բերկլի իրավունքի մարդու իրավունքների կենտրոնի գործադիր տնօրեն է եւ որը աշխատում է լաբորատորիայում, որը իսուսանում է, սովորեցնում է դասախոսների եւ ուսանողների մասնագետներ է պատրաստում, որոնք կարող են օգտագործել սոցիալական մեդիան եւ այլ միջոցներ։ Ալեքսա Քյոնիկը վերջերս մի հոդված գիրք է հրատարակել Ուկրաինայում ոչրագործությունների մասին։ Մի խումբ գիտնականներ, օրինակ Լեյդենի համալսարանում, կենտրոնացել է թվային եղանակով փաստարկներ գրանցելու վրա եւ միջազգային, օրինակ, դատարանների եւ տրիբունալների համար, որոնք որ ուղղորդում են այդ դատարանը ինչպես օգտագործել տեսանյութ, լուսանկարներ, արբանյակային հաղորդակցում որպես փաստարկներ միջազգային քրեական գործերում։ Սրանք ընդամենը մի քանի օրինակներ են, որ մեր գիտնականները անում են, որ անմիջականորեն կապված է թվային տեխնոլոգիաների հետ։ Այս կոնկրետ օրինակները վերաբերում են իհարկե տեխնոլոգիային, բայց ուրիշ գիտնականներ էլ հետազոտում են տեխնոլոգիան եւ ցեղասպանությունը տարբեր ուղիներով։ Օրինակ, Վինսենտ Սանչես Բիոսկան, որը որ նկարահանել է, լուսանկարահանել է կարմիր քմերների ոճրագործությունները, մի ամբողջ ֆիլմ է նկարել պատմելու համար այնտեղ իրականացվող ցեղասպանության պատմությունը։ Մենք սովոր ենք օգտագործել լուսանկարչությունը եւ վիդեոն, բայց սա էլ է ցեղասպանության տեխնոլոգիայի տեսակ։ Ուրիշ գիտնականներ աշխատում են ցեղասպանության պատմության վրա եւ հիշողությունների պահպանման վրա սովորեցնելով դրան, օրինակ, թանգարաններում։ Ինչպես օրինակ գիտնականներ Ադամ Մյուլերը եւ Անդրու Վուլֆորդը օգտագործում են այնպիսի տեխնոլոգիա, ինչպիսին է վիրտուալ իրականությունը Կանադայի բնիկ բնակչության գիշերօրի դպրոցներում, դրանց այնտեղ կատարված պատմական իրադարձությունները հիշելու համար։ Ու մեր գիտնականների հետազոտությունը կարող է շատ կիրառական օգտագործում
ունենալ, ասենք, հետապնդելու եւ պատժելու համար ոչնագործներին։ Օրինակ է համար Ռոնան Լին վերլուծել է, թե ինչպես են Մյանմարի զինվորականներն օգտագործում սոցիալական մեդիան ատրության խոսք տարածելու համար, ցույց տալով այս վարկածի վիկտուսան հայեցակարգի միջև կարևոր կապը։ Դոկտոր Ռիանո Նիլսենը աշխատում է մի նախագծի վրա, որն ուսումնասիրում է կիբերմարդասիրական միջամտությունների կենսունակությունը, օրինակ նման վայրակացագործությունները կանխարգելելու համար։ Հարցնել, թե ինչպես կարող ենք ալգորիթմը օգտագործել ցեղասպանության կանխարգելման համար։ Մենք կարող ենք իրոք շատ բարձրի պատասխանել, եւ ուստի ցեղասպանության գիտնականները իրոք կարող են շատ մեծ գործ անել, եւ այդ հետազոտությունը մեծ դեր կարող է կատարել հետագա կանխարգելման համար բոլոր փուլերում, եւ կանխարգելման, եւ պատժման, եւ ցեղասպանության մասին կրթելու մասին կապակցությամբ։ Չեմ կարող շեշտել ավելի, քան որ թե ինչքան կարևոր են գիտնականները մեր բոլոր կազմակերպությունը, բայց գիտնականները ունեն փորձագիտական գիտելիք, նրանք հետազոտություն են արել, կարող են հետազոտություն անել, որը որ կգտնի այն կամ ունի արդեն այն պատասխանները, որոնք կարող են կիրառել ցեղասպանության կանխարգելման, պատժման ոչնչագործների եւ կրթության զարգացման համար։ Եվ ուստի խրախուսում եմ այս ներկայացուցիչներին, կազմակերպությունների, որոնք գործում են այսօր, օգտագործել գիտնականներին, նպաստել նրանց հետազոտական աշխատանքին, հնարավորություններ ստեղծել դրանց համար, որպեսզի նրանց արձագանքը զանգվածային ոչնչագործություններին ավելի գործունյա լինի ու արդյունավետ։ Մեր հաջորդ մենախոսը Սերվիա Ֆերնանդեսն է, դե գոմենտի of the global action against mass atrocity crimes, a state-led network of states, civil society and academic institutions. Սիլվա Ֆերնանդես դե Գուրմենտին զանգվածային ոչնչագործությունների կանխարգելման ուղված գլոբալ գործողության նախագահն է։ Երևաբան դիվանագետ դատավոր է, որը միջազգային քրեական դատարանում է աշխատել որպես դատարան, ինչպես նաև ICC-ի նախագահն է 2015-ից 2018 թվականներ։ 2020 թվականին նա ընտրել են որպես Assembly of State Parties-ների նախագահ, եւ նա կարծում եմ ավելի քան որևէ մեկը հասկանում է այս հաշվետվողականության կարևորությունը ցեղասպանության կանխարգելման գործում։ Շատ շնորհակալ եմ։ Ձերդ գերազանցություններ, դիկնայք և բարերունայք, բարի առավոտ բորորիտ։ Շատ ուրախ եմ այսօր այստեղ լինելով, այս գեղեցիկ քաղաքում Երևանում առաջին անգամ, մեծ պատիվ է այս 4-րդ գլոբալ ֆորումի մասնակից լինել ընդդեմ ցեղասպանության հանցագործության։ Ես որպես զանգվածային ոչնչագործությունների հանցագործությունների դեմ համաշխարհային գործողության նախագահ, ԳԱՄԱԿ է հապավումը։ ԳԱՄԱԿ-ը դա պետությունների, քաղաքացիական հասարակության և ակադեմիական ինստիտուտների համաշխարհային ցանց է, որը ձգտում է ցեղասպանությունն ու այլ ոչնչագործությունները կանխելու ազգային ճարտարապետություն և քաղաքականություն մշակել և այլ ոչնչագործություններ։ ԳԱՄԱԿ-ը պետական նախաձեռնություն է, որը բաղկացած է 12 մշտական անդամներից, 23 գործընկերներից և 3 միջկառավարական կազմակերպություններից, ոչ պաշտոնական դաշինքներից, ՅՈՒՆԵՍԿՕ-ն, Հոլոկոստի զոհերի հիշատակի միջազգային դաշինքը և ԵՀԿ ԺՄԻԿ-ը, ժողովրդական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակը։ ԳԱՄԱԿ-ը հպարտ է ՄԱԿ-ի ցեղասպանության կանխարգելման հարցերով հատուկ խորհրդական տիկին Էլիս Ներիտուի գրասենյակի հետ ունեցած համագործակցությամբ, որ այսօր մեզ հետ է։ ԳԱՄԱԿ-ը շատ ուրախ է տեսնել մեզ հյուրընկալող Հայաստանին իր պետական գործընկերների թվում։ Իմ գնահատանքն եմ հայտնում կազմակերպիչներին այս համաժողովի ուշադրությունը կենտրոնացնելու նոր տեխնոլոգիաների դարաշրջանում ցեղասպանության կանխարգելման թեմայի վրա։ Ցեղասպանությունը իհարկե ծնունդ չի առնում նոր տեխնոլոգիաներից, բավական է հետ անդրադառնալ անդրադառնալ պատմությանը տեսնելու, որ չարը կախված չէ նյութականացման բարդ միջոցներից։
Այնուամենայնիվ, ակնհայտ է, որ տեխնոլոգիան կարող է նպաստել նախապաշարմունքների տարածմանը, հեշտացնել կապերը նրա կողմնակիցների միջև և ուժեղացնել մարդու ոչնչացնելու ունակությունը։ Նոր տեխնոլոգիաները անկասկած խնդրի մի մասն է։ Այնուամենայնիվ, ինչպես արտացոլված է այս ֆորումի հիանալի ծրագրում, նոր տեխնոլոգիաները կարող են նաև լուծման մի մասը, տրամադրելով հզոր գործիքներ ցեղասպանությունը կանխելու, հասարակությունները պաշտպանելու և պատասխանատվության ենթարկելու ջանքերը խթանելու համար, այդ թվում հանցագործությունների փաստաթղթավորման և մեղավորներին պատասխանատվության ենթարկելու համար ապացույցների նոր տեսակներ ստեղծելով։ Ինչպես քաջը տեղակեք, ցեղասպանությունը մեկ գիշերում տեղի չի ունենում, այն երկար գործընթացի գագաթնակետ է, որը հաճախ սկսվում է բարերով, ատելության ուղերձներով։ Ինչպես արդեն ցույց են տվել վերջին ողբերգական իրադարձությունները և ինչպես նշեց պարոն Տիկին Նդերիդիդրուն, նման ուղերձները կարող են արդյունավետորեն փոխանցվել հաղորդակցության սովորական և նույնիսկ տարրական միջոցներով։ Այնուամենայնիվ, ակնհայտ է, որ նոր տեխնոլոգիաները, որոնք արմատապես փոխել են մեր աշխատանքի և հաղորդակցության ձևը, մեծացնում են նախապաշարմունքներ և հաղորդակցություն և անհանդուրժողականություն փոխանցելու, ամրապնդելու և առաջացնելու կարողությունը, որոնք կարող են վերածվել բռնության և զանգվածային հանցագործությունների։ Գամակը համարում է ատելության խոսքը բռնության շատ լուրջ ազդակ և ձգտում է ակտիվորեն մասնակցել թեմայի շուրջ ընթացող զարգացումներին։ Անցյալ տարի գամակը ամբողջ 4-րդ համաժողովը նվիրեց այս թեմայի քննարկմանը, ինչպես ուժեղացնել ազգային կարողությունները, ինչպես կանխարգելել այս ամենը։ Համաժողովի նախորդող և հաջորդող աշխատանքների շրջանակներում գամակը մոբիլիզացրեց իր ողջ համայնքը այս թեմայի շուրջ ամբողջ 2020 և 2021 թվականներին, ի թիվս այլ նախաձեռնությունների, առցանց քննարկումների շարք կազմակերպեց հատուկ ատելության լեզվի վերծանումը թեմայով իր գործընկերների Մոնրեալի ցեղասպանության և մարդու իրավունքների ուսումնասիրության ինստիտուտի Միքսի հետ միասին։ Քանի որ այս թեմակը քննարկվի նաև այս ֆորումի պանելային քննարկումներից մեկում, այս պահին ցանկանում եմ կիսվել այս առցանց շարքերից բխող 4 հիմնական առաջարկությունները, որոնք կարող են օգտակար լինել հետագա քննարկումների համար։ Նախ, տեխնոլոգիան կարող է զենքի վերածվել, առցանց և անցանց ատելության խոսքի հիմնական տարբերությունն իր հասանելիությունն ու մասշտաբն է, որն առաջարկում է սոցիալական մեդիա հանդիպակները։ Անհատը կարող է ոչ միայն սպառող լինել, այլև դառնալ վտանգավոր բովանդակության անանուն արտադրող, ավելի մեծ և պոտենցիալ անդրազգային հասանելիությամբ։ Երկրորդ, տեխնոլոգիան կարող է հակապատմությունների օգտակար ձայնասպյուր լինել, այսպիսով հանդիսանալով լուծման մի մասը։ Առցանց գործիքներն իսկապես կարող են օգտագործվել փաստերի ստուգման համար, մեղմելու ատելության խոսքի և ապատեղեկատվության վնասակար հետևանքները։ Տեխնոլոգիան նաև կարող է օգտագործվել ատելության խոսքը մշտադիտարկելու համար, որպես խտրականության և հնարավոր բռնության վաղ ահազանգման ցուցիչ։ Երրորդ, մեծ տեխնոլոգիական ընկերությունների կողմից ինքնակարգավորումը բավարար չէ, նրանք պատշաճ կերպով հագեցած չեն համատեքստին հատուկ ատելության խոսքը բացահայտելու համար։ Հետևաբար, սոցիալական մեդիա հարթակները պետք է համապատասխանեցվեն և միջազգային չափանիշների համաձայն քաղաքականություններ մշակեն։ Վերջապես, մի լավ նորություն, սոցիալական մեդիա հարթակներով տարածվող ատելության խոսքի և հրահրող գործողությունների մշտադիտարկման արդյունքում նվազել է բռնության մակարդակը որոշ երկրներում ընտրությունների արդյունքում։ Այնուամենայնիվ, խոսքի ազատության իրավունքը միշտ պետք է հարգվի ատելության խոսքի դեմ պայքարում։ Իրոք, որոշ երկրներում լրատվամիջոցների և սոցիալական լրատվամիջոցների արգելափակումը մտահոգություններ է առաջացրել կապված խոսքի և մամուլի ազատության հետ։ Վստահ եմ, որ հնարավորություն կունենանք խորությամբ ուսումնասիրելու այս և այդ կարևոր թեզերի եզրակացություններն այս ֆորումի ընթացքում։ Անապեշտ
Սպասում եմ մեր քննարկումներին, շնորհակալ եմ։